Ինչպես եք մեկնաբանում այս իրողությունը, պարոն Ավոսյան։ Ես ասացի իմ խոսքի մեջ. Սամվել Բաբայանը մեր գաղափարակից ընկերն է, մեր համակիրն է, մնացած հարցերը բոլորը ազգային անվտանգության ծառայությանը կարող եք տալ, բոլոր հարցերի պարզաբանումներից հետո մենք կարող ենք ձեզ պատասխանել։ Հետապնդում է ձեր դաշինքին։ Դուք պարզաբանել եք թե ոչ։ Ձեր նկատմամբ էլ ինչ է։ Չէ, չէ, մնացած հարցերը ես կարող եմ պատասխանել պարզաբանելուց հետո։ Ձեր չեն պատասխանում։